1990 թվականը սկսվում է սարսռեցնող լուրերով։ Ադրբեջանը հասուր է զինված է պետական զենքերով, Հայաստանը զինված չի։ Հիմա այս պահին զինվորները այդ զենքերը, դոսավի զենքերը տեղափոխում են զորավարները։ Հիմա այս պահին սովետաշենից։ Այսինքն մեր ընդդեմ ցույց է տալիս, որ իրենք լրիվ միջև վերջին թելը զինաթափեն։ Հունվարի 13-ին Բաքվում սկսվում են հայկական ջարդերը։ Խորհրդային բանակը միջամտում է միայն մեկ շաբաթ անց, որպեսզի ազգայնականները չգրավեն իշխանությունը։ Միևնույն ժամանակ տեղի ունենում հայ-ադրբեջանական առաջին լուրջ բախումը, երասկավանի ճակատամարտը։ Անկախության շարժման առաջնորդներից մեկը Մովսես Գորգիսյանը զոհվում է։ Մայիսին տեղի ունենում Գերագույն խորհրդի ընտրությունների առաջին փուլը։ Քաղաքական գործիչների նոր սերունդը սկսում է հաղթել կոմունիստական կուսակցությանը։ Հայաստանի Գերագույն խորհրդի 11 պատգամավոր ընտրվում է Լեռնային Ղարաբաղից։ Մի քանի օր անց, մայիսի 27-ին, տեղի ունենում Կայարանի սադրանքը, որը վերաճում է Երևանի արվարձանում զինված ընդհարման, հայկական աշխարհազորի և խորհրդային զորքի միջև։ Լարված իրավիճակը շարունակվում է մինչև ամառ։ Հայոց ազգային բանակ կոչվող խմբավորումը հայտարարում է 160 000 անդամ ունենալու մասին և օրինակ Երևանում իրականացնում պարեկային ծառայություն։ Հուլիսի 25-ին ԽՍՀՄ նախագահ Միխայել Գորբաչովը ապօրինի զինված խմբավորումների զինաթափման վերաբերյալ հրամանագիր է ստորագրում։ Օգոստոսին Լևոն Տեր-Պետրոսյանն ընտրվում է Գերագույն խորհրդի նախագահ, իսկ Վազգեն Մանուկյանը նշանակվում վարչապետ։ Մի քանի օր անց, օգոստոսի 23-ին, Գերագույն խորհրդն ընդունում է անկախության մասին հռչակագիրը։ Հայաստանի Հայաստանի սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետության։ Նրանք, ովքեր հանցանք են գործել այս մի քանի շաբաթը հանրապետության դեմ, ներենք նաև նրանց և համարենք, որ չեն դիտակցել։ Այստուհետև դիտակցենք, որ չի լինելու ներում հանրապետության դեմ, չի լինելու ներում մեր ձանոնի դեմ ճշնամանքի, չի լինելու ներում Երբ հայը այդեն զենք է բարձրացնում։ Ամռան վերջին ներքին գործերի համակարգում ձևավորվում է հատուկ գունդը, որը դառնում է պետական առաջին կանոնավոր ստորաբաժանումը։ Շատ մարդիկ, որոնք նախորդ շրջանում բուրը գործունեություն էին ծավալում, ցավոք սրտի այս նոր պայմաններում չեն կարողանում գտնել իրենց։ Օգոստոսի 29-ին ՀԱԲ-ի շտաբի մոտ սպանվում են պատգամավոր Վիտի Այվազյանը և Գեղազնիկ Միքայելյանը։ Իշխանությունները լուծարման վերջնակիր են ներկայացնում ՀԱԲ-ին, վերջինը զինաթափվում է և հանձնվում։ Մեկ տարի անց երկու կողմն էլ անդրադառնում է տեղի ունեցածին։ Մի կողմից ողբերգություն էր, բայց մյուս կողմից դա նաև սխրանք էր, որովհետև Վիտյան և Չավուշը իրենց սխրանքով նպաստեցին այն բանին, որպեսի Հայաստանի իշխանությունները վճռական միջոցների դիմեն կանխելու համար այն վտանգը, որ սպառնում էր մեր նորակերտ պետականությանը։ Որպեսի Հայաստ ազգային բանակը լուծարձվի, որը սիրված է ժողովրդի կողմից և գիշեր ցերեկ պաշտպանում էր հայրենիքի սահմանները, հարկավոր էր նրան վարկաբեկել, իսկ վարկաբեկելու միջոցներ շատ կան, բոլորը լավ հասկանում են։ Լեռնային Ղարաբաղում իրադրությունը գնալով ծանրանում է։ Մարզի ղեկավար Պոլյանիչկոն և Պարեծ Սաֆոնովը հալածանքների նոր ալիք են սկսում։ Սեպտեմբերի 9-ից Մոսկվայում հացադուլ է սկսում Զորի Բալեյանը, ում նախ միանում է Վիկտոր Համբարձումյանը, ապա այլ մտավորականներ։ Սեպտեմբերի 29-ին Վազգեն առաջինի խնդրանքով հացադուլը դադարեցվում է։ Նոյեմբերին Հայոց համազգային շարժումը երկրորդ համագումարն է անցկացնում, արդեն որպես հանրապետության հիմնական քաղաքական ուժ։ Լեռնային Ղարաբաղում հայտարարված արտակարգ դրության պարետը դեկտեմբերի 10-ին փոխվում է, սակայն լարվածությունը չի նվազում։ Հայաստանի նոր կառավարությունը սկսում է տնտեսության ազատականացումը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։